100 անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրերում Բարի ուշ երեկո, առաջին լրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, մենք այս պահին Ամիրյան փողոցում ենք, Հանրապետության հրապարակից մեկնարկում է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի ոգեկոչման նվիրված ավանդական ջահերով երթը, շարժվում ենք դեպի ծիծառնակաբերդի բարձունք, մինչև քայլերթը նշեմ, որ ելույթներ լսեցինք Հանրապետության հրապարակի բեմից, որտեղ նաև լսեցինք քաղաքական ելույթներ, Ելույթ ունեցավ մասնավորապես Իշխան Սաղաթելյանը եւ նշեց, որ հայերին ոչնչացնելու ինքնության հիմքերը խարխրելու ծրագրեր կան եւ դա Թուրքիայի ձեռագիրն է, որ կատարվում է կառավարության ձեռքով, նշեմ նաեւ, որ կոչեր հնչեցին մասնավորապես վարչապետին անվանելով Դավաճան, ըստ այդմ ջահերով երթը դարձավ այսպես քաղաքական ենթատեքստ ունեցող քայլերթ, ջահերթ, որովհետև մշտապես երբ խոսվում է հայոց ցեղասպանության մասին, մասնավորապես ինչպես այս տարի 108-րդ տարելիցին ընդառաջ անցկացվող այս ջահերով երթ ու առհասարակ նախորդ տարիներին անցկացվող երթերը նշվում էր, որ դա վերածննդի արդար պայքարի եւ միասնության խորհրդանիշ է։ Այստեղ հավաքվածները, մասնավորապես կազմակերպիչները, երիտասարդները հայտարարում են, թե Հայաստանը ու Արցախը այս պահին գտնվում են ծանր դրության մեջ եւ այս քայլերթը պետք է ավելի մեծ նշանակություն ունենա, հիմա էլ իրենց նաեւ Հայաստանն ու Արցախը ծանր ժամանակներ են ապրում։ Նշեմ, որ երթի մասնակիցները ուզում են աշխարհին համազգային միասնություն ու պայքարը շարունակելու կամք ցույց տալ։ Հայտնեմ, որ այստեղ պաստառների, երիտասարդների խաչի հետևում նաև քայլերթով շարժվում են դեպի ծիծեռնակաբերդ, նաև պայքարի կամքը խորհրդանշող ջահը, որ ցույց տան աշխարհին, որ հաշ չեն պատմության ուրացմանը կամ հանձնվելուն։ Հայտնեմ նաև, որ քայլերթից առաջ Հանրապետության հրապարակում այրվեց Ադրբեջանի եւ Թուրքիայի դրոշները եւ այսպիսով այդ այդող
քաղաքացիների եւ առհասարակ կազմակերպիչների, այսպիսով մենք փորձում ենք ցույց տալ, որ ոչինչ չենք մոռացել եւ պահանջատեր ենք։ Նշեմ, որ ծանրամարտի աշխարհի առաջնության ժամանակ եւս հայրավեց Ադրբեջանի դրոշը, ինչը ոչ միանշանակ հայտարարության այսպես արժանացավ։ Այս պահին հետևում ենք, ինչպես են ջահագիրները, քայլերթի մասնակիցները շարժվում դեպի ծիծեռնակաբերդի բարձունք, հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշահամալի։ Ինչպես արդեն նշեցի, Հայաստանի Հանրապետության հրապարակի բեմում այրվեց Ադրբեջանի եւ Թուրքիայի դրոշները։ Նշեմ, որ նման դեպքի ականատես եղանք նաեւ մոտավորապես 1 շաբաթ առաջ, երբ ծանրամարտի աշխարհի առաջնության բացման ժամանակ այրվեց Ադրբեջանի դրոշը եւ գիտենք, որ այն Հայաստանում մեծ արձագանք ստացավ։ Նշեմ, որ այդ քայլը, որը կատարել էր նաեւ ներկաներից մեկը, այսպես ասած, ոչ հստակ արձագանք ուներ, նախ, որովհետեւ դա քաղաքացիական ակցիա էր եւ դրանով փաստացի Հայաստանի Հանրապետությունում որևէ դիվանագիտական կամ քաղաքական քայլ այդպես էլ չլուծվեց, ինչպես օրինակ ամեն տարի, երբ ջահերով երթի ժամանակ այրվում են Ադրբեջանի եւ Թուրքիայի դրոշները, եւ փաստացի սրանով Հայաստանի Հանրապետության դերը ոչ ավելացավ, ոչ էլ պակասեց։ Դրոշ այրելով այս պահին Հայաստանը իր դիրքերը ոչ բարելավում է, ոչ էլ կարողանում է ներքին, արտաքին եւ առհասարակ սահմանին տիրող իրավիճակները լուծել։ Եթե Հայաստանի Հանրապետությունում մենք այրում ենք Ադրբեջանի ու Թուրքիայի դրոշ, միանշանակ կոչ անում, թե մենք չենք ներելու, մենք չենք պարտվել, մենք թույլ չենք տալու նոր ցեղասպանություն, միանշանակ դրոշ այրելը այն քայլը չէ, որով մենք կարող ենք հստակ նշել, որ մենք կարող ենք դրանով քայլ, որևէ հստակ քայլի կամ լուծում առաջարկել Հայաստանի Հանրապետության արջև ծառացած որևէ խնդրին։ Նշեմ նաև, որ ինչպես ասացի, այստեղ քայլերթը շարունակվում է, ծածանվում են նաև այն երկրների դրոշները, որոնք ճանաչել են հայոց ցեղասպանությունը։ Նշեմ նաև, որ 108-րդ տարելիցին նվիրված այս քայլերթը, ինչպես արդեն քիչ առաջ նշեցի, ստացավ որոշակի քաղաքական բնույթ, որովհետև հայտարարությունները կոչեր հնչեցին նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանի հասցեին, նրան անվանելով դավաճան։ Սակայն ամեն տարի, երբ մենք խոսում ենք հայոց ցեղասպանության մասին, նշում, որ մենք այս քայլերթը, ջահերթը կատարում ենք, որպեսզի ամբողջ աշխարհը իմանա ու ճանաչի հայոց ցեղասպանությունը, որ երբեք թույլ չենք տալու հայոց ցեղասպանություն, զուգահեռ կատարվում են այնպիսի քայլեր, որոնք Հայաստանի դիրքերը փաստացի այնպես չէ, որ առաջ են տանելու կամ առհասարակ մեր դիրքերը դրանով չեն բարելավելու։ Այնուամենայնիվ, առաջին լրատվականը շարունակում է աշխատանք ուղիղ եթերում, այս պահին քայլերթը ջահերով, քայլերթը անցնում է Ամիրյան փողոցով, այնուհետև ուղևորվելու ենք դեպի ծիծեռնակաբերդի բարձունք, մենք նաև հարցազրույցներ ենք ունենալու երիտասարդների, կազմակերպիչների հետ ու առհասարակ փորձելու ենք հասկանալ, օրինակ դրոշ այրելով ինչպես կարող ենք լուծել հայոց հարցը եւ առհասարակ ինչպես կարող ենք այնպես անել, որ Հայաստանն ու Արցախը շարունակեն ապրել խաղաղ։ Մնացեք առաջին լրատվականի հետ, մենք շարունակում ենք մեր աշխատանքն ուղիղ եթերում։